Բարև ձեզ, AMG հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է և ես Կարինե Կեպենյանս Լոս Անջելեսի տաղավարից կներկայացնեմ օրվա կարևորագույն իրադարձությունները։ Օբաման խստորեն քննադատել է Ռուսաստանին։ Ձյունը կատվածահար է արել արևելքը։ Ամերիկահայ երիտասարդը իրեն մեղավոր չի ճանաչել։ Կորեայում հրապարակել են Սերժ Սարգսյանի հիվանդությունների ցանկը։ Հայ գերուն վերադարձրել են Հայաստան։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Սոցիալական քաղաքականությունը, որը անցկացնում է Նյու Յորքի նոր քաղաքապետ Բիլ դե Բլազիոն, հավանության է արժանացել ամերիկյան խոշորագույն մեգապոլիսի ոչ բոլոր բնակիչների կողմից։ Շատ ունևոր մարդիկ այնքան դժգոհ են այդ քաղաքականությունից, որ նույնիսկ որոշել են հեռանալ քաղաքից։ Այն բանից հետո, երբ դե Բլազիոն 2013 թվականի նոյեմբերին հաղթանակ է տարել քաղաքապետի ընտրություններում, Նյու Յորքցիները շուրջ 1 միլիարդ դոլար են ծախսել Ֆլորիդայում անշարժ գույք գնելու համար։ Այս նահանգում հարկերը 12%-ով ավելի ցածր են, քան Նյու Յորքում։ Դեմոկրատ դե Բլազիոն, ով մեծ աջակցություն ունի աֆրոամերիկացիների և իսպանախոս բնակչության շրջանում, հայտարարել է, որ իր առաջնային նպատակն է նվազեցնել սոցիալական անհավասարության մակարդակը, բարելավել դպրոցական կրթությունը։ Այս նպատակների համար քաղաքական գործիչը առաջարկում է բարձրացնել հարկերը ընտանիքների համար, որոնց տարեկան եկամուտը գերազանցում է 500 000 դոլարը։ Վերլուծաբանների կարծիքով դե Բլազիոն չի հասկանում, որ հարուստների դեմ իր քաղաքականությունը բացասական կազդի քաղաքի բյուջեի վրա։ Միացյալ Նահանգները Իրանի հետ կստորագրի համապարփակ համաձայնագիր միայն այն դեպքում, եթե երաշխիք ունենա, որ Թեհրանը չի ստանա միջուկային զենք։ Այս մասին նշում է պետքարտուղար Ջան Քերրի Ամերիկա-Իսրայելական կոմիտեի հասարակական հարաբերությունների ամենամյա համաժողովի մասնակիցներին հղված ուղերձում։ Ես խոսք եմ տալիս, որ նահանգները համաձայնագիր կստորագրի միայն այն դեպքում, եթե պատասխաններ տրվեն երեք ծայրագույն կարևոր հարցերին։ Առաջինը, արդյոք այդ համաձայնագիրը երաշխավորում է, որ Իրանը չի կարողանա ստանալ միջուկային զենք։ Երկրորդ, արդյոք Թեհրանը կարող է աշխարհին համոզել, որ իր միջուկային ծրագիրը խաղաղ նպատակներ է հետապնդում։ Եվ երրորդ, արդյոք Միացյալ Նահանգները բավականին ժամանակ կունենա միջոցներ ձեռնարկելու համար, եթե Իրանը այնուամենայնիվ փորձի ատոմային ռումբ ստեղծել, ասել է Քերրին և հավելել. Սրանք են մեր չափանիշները Իրանի հետ համապարփակ համաձայնագիր կնքելու համար։ Միացյալ Նահանգների առաջին տիկինը Միշել Օբաման մարտին 8-օրյա այցով կմեկնի Չինաստան, հաղորդում է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Մարտի 19-ից 26-ը կայանալիք այցի ընթացքում Միշել Օբաման կհանդիպի Չինաստանի նախագահ Սի Ցինպինի տիկնոջ, չինացի հայտնի երգչուհի Պեն Յուանի հետ։ Առաջին տիկնոջը կուղեկցեն նրա մայրը Մերիան Ռաբինսոնը և դուստրերը Մալիան և Սաշան։ Նրանք կայցելեն Չինաստանի հայտնի պատմական և մշակութային տեսարժան վայրեր, Պեկինի և Սիչուան նահանգի Չենդուի համալսարաններ։ Առաջին տիկինը և նրա դուստրերը իրենց ուղևորության մասին օրագիր կվարեն ամերիկյան դպրոցականների համար և նրանց կպատմեն Չինաստանի պատմության և մշակույթի մասին։ Օբաման խստորեն քննադատել է Ռուսաստանին, դիտենք մանրամասները։ Նախագահ Բարակ Օբաման հայտարարել է, որ Ռուսաստանը ղրիմ ռազմական միջամտություն ցուցաբերելու որոշմամբ զբաղեցնում է պատմության սխալ կողմը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթենյահուի հետ հանդիպումից առաջ Օբաման լրագրողներին հայտարարել է, որ եթե Ռուսաստանը անհապաղ չփոխի իր քաղաքական կուրսը, Ամերիկան կքննարկի ազդեցության դիվանագիտական և տնտեսական տարբերակները։ Ժամանակի ընթացքում դա կդառնա բավականին թանկարժեք որոշում Ռուսաստանի համար և այժմ իսկական ժամանակն է, որպեսզի նրանք քննարկեն, կարող են արդյոք իրենց շահերին ծառայել դիմելով դիվանագիտությանը, ոչ թե ուժին, ասել է նախագահը։ Օբամայի կարծիքով վճռական դատապարտումը, որը Ռուսաստանը ստացավ ամբողջ աշխարհի երկրներից, ցույց է տալիս, որ Ռուսաստանը այս հարցում զբաղեցնում է պատմության սխալ կողմը։ Օբաման նաև հայտարարել է, որ Ռուսաստանը խախտել է Ուկրաինայի ինքնիշխանությունը և վճռականորեն Վլադիմիր Պուտինին կոչ արել փոխել քաղաքականությունը։ Նախագահը կարծում է, որ Ռուսաստանի ընտրած քաղաքականությունը նրան թանկ կարժենա, և հիմա Պուտինի համար որոշելու ժամանակն է։ Պատրաստվում է Ռուսաստանը իր շահերը հետապնդել դիվանագիտական մեթոդներով թե ռազմական ուժի օգնությամբ։ Նշենք, որ ավելի վաղ Օբաման հանդիպում է անցկացրել իր վարչակազմի ներկայացուցիչների հետ։ Օբաման նրանց հետ քննարկել է Ռուսաստանի հետագա դիվանագիտական և տնտեսական մեկուսացման հնարավոր քայլերը։ Մասնավորապես որոշվել է դադարեցնել ռազմական համագործակցությունը
ինչպես նաև առևտրային և ներդրումային բանակցությունները Մոսկվայի հետ։ Ինդիանայում կինը զոհվել է մի քանի մետր հեռավորության վրա այն վայրից, որտեղ 18 տարի առաջ ավտոճանապարհային պատահարի հետևանքով զոհվել էր իր երկվորյակ քույրը։ Ոստիկանության փոխանցմամբ 29-ամյա Սերա Սենահանը, ինչպես և քույրը, դարձել է ճանապարհատրանսպորտային պատահարի զոհ։ Սենահանը զոհվել է մի քանի օր առաջ, երբ բեռնատարը մխրճվել էր նրա մեքենայի մեջ, հարվածի հետևանքով նա գլխի վնասվածք է ստացել, ինչի հետևանքով էլ մահացել է։ Նա որդի ունի։ Բեռնատարի վարորդը թեև վնասվածքներ է ստացել, առայժմ չի հստակեցվում, արդյոք նա պատասխանատվության կենթարկվի կատարվածի համար։ Զոհի քույրը մահացել էր 1996 թվականի մայիսի 26-ին, այդ ժամանակ Քերի անունով աղջիկը եղել է 11 տարեկան։ Բրոնզկամարտի մինչև 79.4 կիլոգրամ քաշային կարգում աշխարհի նախկին չեմպիոն Անտոնի Թավերնը անցած հանգստյան օրերին ձերբակալվել է Ֆլորիդայի Թամպա քաղաքում։ Նևադայի նահանգում ստորագրվել է նրա ձերբակալության օրդերը։ 45-ամյա մարզիկը մեղադրվում է Լաս Վեգասի կազինոներից մեկին ունեցած պարտքերը չվճարելու մեջ։ Հաղորդվում է, որ բրոնզկամարտիկը պարբերաբար հիշեցում էր ստացել, սակայն այդպես էլ դատարան չի ներկայացել։ Հիշեցնենք, որ վերջին անգամ նա ռինգ է դուրս եկել անցած տարվա նոյեմբերին նոկաուտով հաղթելով Մայք Շեփերդին։ Ձյունը կատված արը արել արևելքը, դիտենք տեսանյութը։ Ձյան առատեղումների պատճառով Միացյալ Նահանգների արևելյան ծովափի նահանգներում չեղյալ է հայտարարվել ավելի քան 3000 ավիաչվերթ։ Շուրջ 8-4000 չվերթներ հետաձգվել են անորոշ ժամանակով։ Ձյան առատեղումների պատճառով Միացյալ Նահանգների արևելյան ծովափի նահանգներում չեղյալ է հայտարարվել ավելի քան 3000 ավիաչվերթ։ Շուրջ 8-4000 չվերթներ հետաձգվել են անորոշ ժամանակով։ Տեղի են ունեցել հոսանքի համատարած անջատումներ։ Ներկայում ընդամենը առանց լույսի են մնում ավելի քան 36000 տնային տնտեսություններ։ Առավել լուրջ խնդիրներ են բախվել Արկանզայի, Քենթակի, Միզուրի և Թենեսիի նահանգների բնակիչները։ Վիրջինիայի, Դելավերի և Նյու Ջերսիի նահանգներում իշխանություններն հայտարարել են արտակարգ դրության ռեժիմ սահմանելու մասին։ Օթերևութաբանները վկայում են, որ անբարենպաստ եղանակի գոտում է հայտնվել շուրջ 100 միլիոն մարդ, երկրի բնակչության 1/3-ը։ Մայրաքաղաք Վաշինգտոնում նոր ձնաբքի պատճառով փակվել են դպրոցները, թանգարանները և գրասենյակները, դադարեցվել է հասարակական տրանսպորտի աշխատանքը։ Երկու շաբթի առավոտյան ձյունը ծածկել է Վաշինգտոնի սառցապատ փողոցները, իսկ օրվա վերջում Վաշինգտոնում 25 սանտիմետր հաստությամբ ձյան շերտ է գոյացել։ Բնակիչներին զգուշացվել է դուրս չգալ տներից։ Վիրջինիա և Թենեսի նահանգներում արտակարգ դրություն է հայտարարվել, քանի որ ձյունը և սառույցը անանցանելի են դարձրել ճանապարհները։ Իշխանությունները զգուշացրել են նաև էլեկտրամատակարարման հնարավոր խափանումների և դրիշների հետաձգման մասին։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMG News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Հայրն ու նրա 7 տարեկան դուստրը առևանգվել են հրազենի կիրառմամբ ՓԿՕՄ-ի հանրային գրադարանի մերձակայքից։ Ներկայումս տուժածներին հայտնաբերել են, նրանց վիճակը բավարար է, սակայն կասկածյալը փախուստի է դիմել։ Դեպքը տեղի ունեցել 3 ցերեկը 13600 Վեննայս Բուլվարդ հասցեում։ Հայրը և դուստրը գրադարան էին գնում, երբ ենթարկվել են հարձակման։ Հանցագործը ստիպել է հորը $900 գումար հանել ATM սարքից, ապա նրանց իջեցրել է ճանապարհին և հեռացել նրանց մեքենայով։ Ավելի ուշ մեքենան գտել են Սիրմարում։ Կասկածյալի ինքնությունը դեռ հայտնի չէ, ոստիկանությունը հետաքննություն է սկսել։ Երկու տղաներ 2 և 3 տարեկան հայտնաբերվել են Սաթ Լոս Անջելեսի փողոցներից մեկում քայլելիս։ Ոստիկանության փոխանցումը երեխաները հայտնաբերվել են Մանչեսթեր և Ստենֆորդ ավենյուների խաչմերուկում 3 առավոտյան ժամը 9-ի սահմաններում։ Երեխաներին տեղափոխել են ոստիկանական բաժանմունք։ 3 շաբթի առավոտյան որոշ տեղեկությունների հիման վրա ոստիկանությունը կարողացել է պարզել երեխաների մոր ինքնությունը։ Նա 32-ամյա Սինդիկա Վիլսոնն է,
Ոչ ոք երեխաների անհետացմանը հազանգ չի հնչեցրել։ Փոքրիկները երեկամյա Ջորջ Գրեյը և երկամյա Էդվարդ Գրեյը ներկայումս գտնվում են ընտանեկան ծառայությունների Լոս Անջելեսի վարչության հսկողության ներքո։ Երեք զինված անձինք ձերբակալվել են Սան Բերնարդինոյում 5 ժամ տևած գործողությունից հետո։ Ոստիկանությունը հարևանների ազանգով գիշերը ժամը 1-ին ժամանել է 109-րդ Սթրիթ հասցե, երբ կրակոցներ են հնչել։ Ականատեսները 10-ից ավելի կրակոցներ էին լսել։ Սան Բերնարդինոյի ոստիկանության լեյտենանտ Ռիչ Լոհիդի խոսքով ոստիկանները պահանջել են հանձնվել, սակայն կրակողները հրաժարվել են։ Դեպքի վայր ժամանած հատուկ ջոկատայինները շուրջ 5 ժամ շրջափակել են տունը։ Գազային նռնակներ նետել, որից հետո կասկածյալները ստիպված դուրս են եկել տանից։ Առայժմ նրանց ինքնությունը և արարքի դրդապատճառները հայտնի չեն։ Առավոտյան ժամը 6-ին 3 կասկածյալներին տեղափոխել են բանդ։ Իրավապահները շարունակում են հետաքննությունը։ Ամերիկահայ երիտասարդը իրեն մեղավոր չի ճանաչել։ Դիտենք տեսանյութը։ Լոս Անջելեսի Կալիֆոռնիական համասարանի ջրային փոլոյի նախկին առաջատար խաղացող գլենդելաբնակ հայ երիտասարդի դեմ երկու շաբթի բռնաբարության և այլ հանցանքների մեղադրանքներ են առաջադրվել։ Այս մասին հայտնում է Լոս Անջելեսի շրջանային դատախազի գրասենյակը։ 19-ամյա Հակոբ Ջեք Քապլայանը իրեն մեղավոր չի ճանաչել Լոս Անջելեսի Գերագույն դատարանի ատենակալների առջև։ Մեղադրանքները կապված են սեռական բռնության 3 ենթադրյալ զոհերի հետ։ Նրանց խոսքով դեպքերը տեղի են ունեցել 2012 թվականի հոկտեմբերի 1-ից 2013 թվականի ապրիլի 2-ը։ Հայ երիտասարդին ձերբակալել էին փետրվարի 28-ին։ Նա դեռ ապրիլին հեռացվել էր համասարանից, երբ առաջին անգամ ձերբակալել էին բռնաբարության կասկածանքով։ Նրան նախկին փաստաբան Պերջ Ակոպողլոն ասուլիս էր հրավիրել և Քապլանյանը հայտարարել էր, թե անմեղ է։ Շրջանային դատախազը սկզբնապես հրաժարվել էր մեղադրանք առաջադրել, սակայն հետո ներկայացել էր։ Քապլանյանին նաև առաջադրվել է ուժով ազատությունից զրկելու հարցակման և այլ բռնի հանցանքների մեջ։ Նոր փաստաբան Ջորջ Մղդեսյանն հայտարարել է, թե ենթադրյալ զոհերը ժամանակին պնդել են, որ սեռական ակտը տեղի է ունեցել երկու ստեկ ցանկությամբ։ Հակոբ Քապլանյանի համար $590,000 գրավ է սահմանվել։ Ընտանիքը մուծել է գրավի գումարը և Քապլանյանին ազատ են արձակել դատարանի դահլիճից։ Հաջորդ նիստը կայանալու է ապրիլի 29-ին։ Մեղադրանքների հաստատման դեպքում Քապլայանին սպառնում է երկարատև ազատազրկում։ Այժմ գովաստ մեր եթերում կվերադառնանք հաշված ռոպեներ անց մի փոխեկալիքը և կծանոթանանք հայաստանյան և միջազգային դրահոսին։ Travel. Այսօր համարվում է ամենահետաքրքիր ժամանցի վայրը, քանի որ այստեղ ստեղծված են բոլոր պայմանները հաճելի հանգստի համար։ Ձկնորսությունը գրավում է ոչ միայն երեխաներին, այլ նաև մեծասակների։ Այստեղ ձեզ համար կարող են ձուկը եփել։ Ցանկանում եք ընտանիքով առանձնանալ, ապա կարող եք վարձել այսպիսի մի գեղեցիկ տեղ։ Ձեր ծախսերը մեծ չեն, մուտքի համար ընդամենը $7, իսկ որսած ձկները ըստ ձկան չափի։ Մենք գտնվում ենք 101 Freeway North, Exit Cannon Road, Զանգարեք։ Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար։ Կոստյումներ, սմոքինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ։ European Suits։ Մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը։ 609 West Glenox Boulevard, Glendale։ Հեռախոս 818-599-53։ Առաջարկում ենք հատուկ զեղչեր սիրահարների օրվա կապակցությամբ։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական,
աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի եւ այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի եւ հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության եւ խաղերի ժամեր։ Թատրոն, կինո, հոգեվոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Չիմայան եւ Մեսի հաշվապահական գրասենյակները հայտնում են, որ տեղափոխվել են նոր հասցեն՝ Գլենդել 700 նոր Ցենտրալ Ավենյու, սենյակ 235։ Ձեր անձնական եւ բիզնեսի ողջ հաշվապահությունը վստահեք երկարամյա փորձ ունեցող հաշվապահ Սիրվար Չիմայանին եւ նրա պրոֆեսիոնալ աշխատակազմին։ Հարկային օրենքների գերազանց իմացության շնորհիվ նրանք ձեզ համար կխնայեն բավականին գումար տարեկան հարկերի վճարման ժամանակ։ Վստահ զանգահարեք Չիմայան եւ Մեսի հաշվապահական գրասենյակներ եւ չեք սխալվի։ Հիշողություններ։ Հայտնի է այս տարվա սկզբին Սերժ Սարգսյանը մոտ 2 շաբաթ անցկացրել է Հարավային Կորեայի կլինիկաներից մեկում, որտեղ ցողունային փոխպատվաստումներ է կատարել։ Նշվում է, որ փոխպատվաստումները արվել են բջիջների երիտասարդացման, ինչպես նաև կոկորդի և ձայնալարերի հետ կապված խնդիրների բուժման համար։ Կորեական դրատվամիջոցներում հրապարակվել է տեղեկություն այն մասին, որ Սարգսյանը նաև մի շարք այլ հիվանդություններ է ունեցել։ Մասնավորապես հրապարակված ախտորոշման մեջ նշվում է, որ Սարգսյանը տարապում է արթրիտով, տենդինիտով և կոնքոսկրի ինչ-որ հիվանդությամբ։ Նշենք, որ արթրիտը հոդերի հիվանդության հավաքական անվանումն է։ Կարող է առաջանալ տարատեսակ վարակների նյութափոխանակության խանգարման դեպքում։ Տենդինիտը հյուսվածքների բորբոքումն է։ Տենդինիտի հաճախ հանդիպող պատճառներն են միկրոտրավմաները։ Այսօր մարտի 4-ին հայ-ադրբեջանական սահմանագծի հյուսիսարևելյան հատվածում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հովանու ներքո Հայաստանը վերադարձվել հունվարի 28-ին ադրբեջանական կողմում հայտնված հայաստանի քաղաքացի Տավուշի մարզի Վերին Կարմիր աղբյուր գյուղի բնակիչ 77-ամյա Մամիկոն Տիգրանի Խոջոյանը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, թե 1 ամսից ավել գերության մեջ մնալուց հետո հոգեկան հիվանդությամբ տարապող Մամիկոն Խոջոյանը Հայաստանին է հանձնվել առողջական լուրջ խնդիրներով։ Հայրենադարձվելուց հետո Մամիկոն Խոջոյանը տեղափոխվել է Իջևանի բժշկական կենտրոն, որտեղ անցկացված հետազոտությամբ նրա մարմնի վրա հայտնաբերվել են բազմաթիվ կապտուկներ, կոտրվածքներ և վնասվածքներ։ Մամիկոն Խոջոյանը վնասվածքներ ստացել է ադրբեջանական կողմում գերության մեջ գտնվելու ժամանակահատվածում։ Անցկացված բժշկական զնության արդյունքում կազմվել է արձանագրություն, կատարվում է հետաքննություն։ Նշենք, որ Խոջոյանը տարապում է հոգեկան հիվանդությամբ։ Այդուհանդերձ դա չի խանգարել Ադրբեջանին փորձել տարեց տղամարդուն ներկայացնել որպես դիվերսանտ։ Մարտի 3-ի կեսգիշերին Վարդանանց փողոցում գտնվող կարաոկե ակումբում թեժ ծեծկրտուք է եղել մի խումբ երիտասարդների միջև։ Նախ նրանք ակումբում վիճաբանել են, ապա դրսում շարունակել ծեծկրտուքը, որին կար ժամանակից միջամտել է տարածքում ծառայություն իրականացնող ոստիկանը։ Սակայն վերջինիս միջամտությունը ևս չի հանդարտեցրել երիտասարդներին։ Նրանք փորձել են դիմադրություն ցույց տալ և շարունակել ծեծկրտուքը։ Ոստիկանը ստիպած է եղել ռադիոկապ տալ և կանչել այլ իրավապահների, որոնք
նրանց ժամանելուց հետո դարձյալ երիտասարդները չեն ենթարկվել նրանց պահանջներին։ Ի վերջո հաջողվել է խմբին բերման ենթարկել ոստիկանության բաժանմունք։ Պարզվել է, որ կռվողները 5 հոգի են, 24-ից 30 տարեկան։ Նրանք կռիվը շարունակել են նաև բաժնում։ 28-ամյա Արան գլխով հարվածել է ոստիկանի գլխին, դիտավորությամբ հարվածել և կոտրել է միջանցքի մուտքի դռան ապակին։ Ջորջիայում բռնել են պաշտոնյաների, դիտենք տեսանյութը։ Ջորջիա նահանգում իրավապահները ձերբակալել են 14 մարդու, ըստ իրավապահների նրանք ճանապարհ էին ընկել հանդիպելու երեխաների նրանց հետ սեռական հարաբերություն ունենալու նպատակով։ Ձերբակալվածների թվում է Ատլանտայի տարրական դպրոցներից մեկի տնօրենը։ Ջորջիայի հետաքննությունների բյուրոյի տարածած հաղորդագրության մեջ ասվում է, այս մարդիկ սոցիալական կայքերի միջոցով գտնում են երեխաներին, on-line շփվում նրանց հետ, այնուհետև հանդիպում են կազմակերպում նրանց հետ սեռական հարաբերություն ունենալու նպատակով։ Դպրոցի տնօրեն Մգիլը ձերբակալվել է կիրակի օրը և մեղադրում է էլեկտրոնային պորնոգրաֆիայով զբաղվելու և 1999 թվականին ընդունված երեխաների շահագործումը կանխելու մասին ակտը խախտելու մեջ։ Դպրոցի տնօրենը և մնացած 13 կասկածյալները ձերբակալվել են 4 օրվա մեջ Broken Heart կոչվող օպերացիայի շրջանակներում։ 21-ից 64 տարեկան ձերբակալվածները հանդիպում են կազմակերպել երեխաների հետ նրանց հետ սեռական հարաբերություն ունենալու մտադրությամբ։ Նրանց մեջ կան ուսուցիչներ, ինժիներներ, վաճառականներ, համակարգչային ծրագրավորողներ, ձեռնարկատերեր և երաժիշներ, ասվում է հաղորդագրությունում։ Մեքսիկայի արևմտյան շրջանում գտնվող Հալիսկո նահանգում իրավապահները նոր գերեզմանոց են հայտնաբերել, որտեղ եղել են ամենաքիչը 6 դիակի մնացուկներ։ Հալիսկո նահանգում վերջին ամիսներին մի քանի գաղտնի գերեզմանոցներ են հայտնաբերվել, որոնց կազմակերպիչների անունները կապվում են թմրանյութերի ապօրինի արգու վաճառքով զբաղվող հանցախմբերի հետ։ Այս տարածաշրջանում գործում են Սինալոա և Նոր Սերունդ հանցախմբերը։ Ինչպես հայտնում են իրավապահ մարմինների աշխատակիցները, այս անգամ հայտնաբերված դիերի մեջ կան նաև Նոր Սերունդ հանցախմբի անդամների դիեր։ Իսպանիայում բռնել են աֆրիկացու, ով փորձել էր սամանը հատել ճամպրուկում։ Նա ցանկացել էր հայտնվել իսպանական Մելիլիա անկլավում, որը գտնվում է Մարոկկոյի տարածքում։ Իրավապահները մեծ ճամպրուկով տղամարդու են ձերբակալել Բենի Անսար քաղաքում, որը հենց Մելիլիայի հետ սահմանակից է։ Հենց հսկայական ծանր ճամպրուկն է գրավել իրավապահների ուշադրությունը։ Երբ իրավապահները նրանից պահանջել են կանգառնել, տղամարդը սկսել է փախչել, սակայն իր բեռը չի թողել։ Ճամպրուկը բացելով ոստիկանները տեսել էին Մալիի 19-ամյա բնակչի եռապատիկ ծալված։ Ոստիկանությունը երկու երիտասարդներին էլ ձերբակալել է։ Ուկրաինայում վիճակը դեռ թեժ է, դիտենք տեսանյութը։ Ուկրաինացի զինծառայողները իրենց վերահսկողության տակ են վերցրել Սևաստոպոլի Բելբեկ օդանավակայանի օբյեկտների մեծ մասը։ Ավելի վաղ օդանավակայանը զավթած ռուս զինծառայողները շարունակում են վերահսկել թռիչքուղին և զինանոցը։ Այսօր առավոտյան Բելբեկ էին ժամանել տակտիկական ավիացիայի Սևաստոպոլի բրիգադի զինծառայողները Ուկրաինայի դրոշներով։ Նրանք շարքով մոտեցել էին անցակետին։ Զինված անձինք փորձել էին կանգնեցնել նրանց, ավելին կրակոցներ էին արձակել։ Տևական բանակցություններից հետո զավթիչները թույլ էին տվել մի քանի անձանց մուտքը, որոշ ժամանակ անց ուկրաինացի օդաչուներին հաջողվել էր հասնել ծառայության վայր։ Նշենք, որ այսօր Կիևը ժամանել պետքարտուղար Ջան Քերին, ով երկրում ստեղծված ծանր իրավիճակը քննարկելու է ժամանակավոր նախագահ Ալեքսանդր Տուրչինովի և վարչապետ Արսենի Յացենյուկի հետ։ Քերին նաև քննարկելու է ամերիկյան օգնության հարցը, որը հասնելու է 1 միլիարդ դոլարի։ Օգնության փաթեթը հաստատվել է Կոնգրեսի կողմից։ Այսօր նաև ասուլիս է տվել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, թեև նա փորձել է խրոխտ Երևան, սակայն ակնհայտ է, որ սպառնալիքները լուրջ վախեցրել են նրան։ Պուտինը դադարեցրել է զորավարժանքները սահմանի մոտ։ Նա նաև ասել է, թե Յանուկովիչը քաղաքական ապագա այլևս չունի։ Forbes-ը կազմել և հրապարակել է 2014 թվականի աշխարի ամենահարուստ մարդկանց վարկանիշը։ Այն գլխավորում է Microsoft ընկերության հիմնադիր Bill Gates-ը, ում կարողությունը գնահատվել է 76 միլիարդ դոլար։
Երկրորդ տեղում նախորդ տարվա առաջատար մեդիա մագնատ Կարլոս Սլիմն է 72 միլիարդ դոլար կարողությամբ։ Առաջին երյակը եզրափակում է Զերա ցանցի սեփականատեր Ամանսիո Օրտեգան 64 միլիարդ դոլար։ Նշենք, որ վարկանիշում հայտնվել են բոլոր նրանք, ում կարողությունը գերազանցում է 1 միլիարդ դոլարը։ Ըստ վարկանիշի այսօր աշխարհում ապրում է 1645 միլիարդ հատեր, որոնց համախառն կարողությունը կազմում է 6.4 տրիլիոն դոլար։ Նախորդ տարվա ԱՄՄ ցուցանիշը աճել է շուրջ 1 տրիլիոն դոլարով։ Միլիարդատերերի համար ամենագրավիչ երկիրը շարունակում է մնալ Միացյալ Նահանգները։ Այստեղ ապրում է 492 միլիարդատեր։ Երկրորդ տեղում Չինաստանն է 152 միլիարդատեր, երրորդ տեղում Ռուսաստանը։ Մակդոնալդսի հաճախորդը դատի է տվել արագ սննդի ռեստորանների ցանցին, պահանջելով 1.5 միլիոն դոլար, քանի որ պատվերի հետ իրեն ընդամենը 1 անձեռնոցիկ են տվել։ Վեբստեր Լուկասը պնդում է, որ այդ միջադեպի պատճառով ստացած հոգեբանական ծանր վնասի և հուզական խանգարման պատճառով այժմ ինքը ի վիճակի չէ աշխատել։ Դատական պարզաբանումների պատճառ է դարձել Կալիֆոռնիայում հունվարի 29-ին Մակդոնալդս սննդի կետերից մեկի մենեջերի հետ վեճը։ Սկանդալը ծագել է, երբ Լուկասը բողոքել է, որ բրգերի հետ ընդամենը 1 անձեռնոցիկ է ստացել։ Աֆրոամերիկացի Վեբստեր Լուկասն ասում է, որ մենեջերից ռասիստական բնույթի վիրավորանքներ է ստացել, երբ հետ է վերադարձել անձեռնոցիկ խնդրելու։ Մակդոնալդսի ներկայացուցիչները միջադեպի կապակցությամբ մեկնաբանություններ չեն տվել։ Փիտբուլները հարձակվել են 7-ամյա երեխայի վրա։ Գիտենք տեսանյութը։ 4 փիտբուլներ հարձակվել են 7-ամյա ճապոնացի աղջնակի վրա։ Դեպքը տեղի է ունեցել նորզելանդական Մուրուպարա քաղաքում։ Ներկայումս երեխան գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Վիրաբույժներն աշխատել են ողջ գիշեր, իսկ վաղը փոքրիկը ևս 1 վիրահատության կենթարկվի։ Ռոտորուայի ոստիկանության սերժան Բրանդեն Քինանն հայտնել է, թե աղջնակի վիճակը փոքրինչ կարգավորվել է, սակայն նախկինի պես ծայրահեղ է։ Փոքրիկ Սակուրակոն խաղում էր ընտանիքի բարեկամների բակում։ Այդ ժամանակ նրա վրա էին հարձակվել 4 փիտբուլները, որոնք պատկանում էին տանտիրոջը։ Երեխային տեղափոխել են հիվանդանոց։ Անասնաբույժը քնեցրել է 4 կենդանիներին։ Առայժմ վաղ է ասել, մեղադրանք առաջադրվի թե ոչ, բայց կարող եմ ասել, որ շների տերերը մեծապես օգնել են։ Ճապոնական ընտանիքը մի քանի տարի ապրում էր Նոր Զելանդիայում։ Առաջիկա օրերին պետք է մեկնեին Ճապոնիա, ապա նոեմբերին մշտական բնակության վերադառնային։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The New York Times թերթը ընդունել է 161 տարի առաջ հրապարակված հոդվածում գտնված սխալը։ Թերթի կայքում նշված է, որ առևանգման դեպք Սոլոմոն Նորթուպի կորելու և գտնվելու պատմությունը հոդվածում սխալ է գրված Նորթուպ անունը։ Հոդվածը լույս է տեսել 1853 թվականի հունվարի 20-ին։ Իդեպ Նորթուպի հիշողությունների մասին գիրքը 160 տարի անց դարձել է ստրկության 12 տարի ֆիլմի հիմքը, որը արժանացել է Ասկարի։ 161 տարվա հնության հոդվածում սխալը գտել է Թվիտերի օգտատերերից մեկը։ Սևամորթ Սոլոմոն Նորթուպը ապրում էր Նյու Յորքում և ազատ քաղաքացի էր։ 1841 թվականին նրան առևանգել են ստրկավաճառները և վաճառել։ Սոլոմոնը ստրկության մեջ է անցկացրել 12 տարի, բազմիցս փորձելով փախչել։ 1853 թվականին գործին է միջամտել Նյու Յորքի նահանգապետ Վաշինգտոն Հանթը և ազատել Նորթուպին։ The Daily Mail-ի փոխանցմամբ ամերիկացի գիտնականները պարզել են, որ մեր լսողական հիշողությունը ավելի թույլ է, քան տեսողականը։ Նրանց հետազոտության արդյունքները անփոփոխ հոդված հրապարակվել է Plus One ամսագրում։ Գիտափորձի ընթացքում նրանք ցույց են տվել, որ հիշողությունը, որը կամավորների մոտ մշակել են հնչյուններով, ավելի արագ է անհետանում, քան տեսողական օբյեկտների վերաբերյալ հիշողությունը։ Դա նշանակում է, որ հիշողության ձևավորման ժամանակ ուղեղը տարբեր կերպ է արձագանքում լսողական և տեսողական ազդակներին։ Saint Cloud Times-ը հայտնում է, թե Մինեսոտայից ֆերմերը պատրաստել է հսկայական բարձրության 15 մետրանոց ձնեմարդ։ Աշխատանքը ֆերմերն ավարտին է հասցրել մոտ 1 ամսում։ Թե որքան ձյուն է հարկավոր եղել տղամարդուն ձնեմարդ պատրաստելու համար, չի նշվում։ Ֆերմերը օգտագործել է իր ջերմոցների տանիքին հավաքված ձյունը, որը նախ կուտակել է մի վայրում, ապա դրանից սկսել է ծեփել ձնեմարդ։ Ֆերմերի կարծիքով այն պետք է ուրախացնի բոլորին, ովքեր նրան կտեսնեն։
Նահանգի որոշ բնակիչներ 10 կիլոմետրերից գալիս են նայելու նրա ձնեմարդուն։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը նույն ժամին։